Amanorian or ներկայացում թատրոն կայարանում մեծերի համար Մանդարինի լիկյոր այսպես է անվանել իր նոր աշխատանքը ռեժիսոր Հրանուշ Չիչակյանը Ամբողջ իր գույները նրանում են կանում, որ ինքը շատ ամանորյա է, շատ թովիչ հոգեբանական եւ ինքը կատագերգություն է, բայց հոգեբանական կատագերգություն է, երկու ընկերոջ մասին է, ովքեր տարիներ առաջ վիճել են եւ շատ պատահաբար հանդիպում են շքամուտքում, ամբողջ գործողությունը կատարվում է շքամուտքում Վաղեմի ընկերները հանդիպում են եւ իրար մեջ հարցեր պարզում շքամուտքում ամանորի գիշերը։ Անտարբերության ու հիշաչարության հետևանքների մասին պատմող մեկ գործողությամբ ներկայացման գլխավոր հերոսները տղամարդիկ են, բայց ռեժիսորը վստահեցնում է նման հանդիպումներ հաճախ հենց կանանց կյանքում են լինում։ Կերպարս Արթուր Թորոսյանն է, ինձ դից մի քիչ մեծ, նմանությունը մի քիչ արտաքին նմանությունն է, չնայած որ կերպարով մի քիչ փորձելու ենք մեզ մեծացնենք։ Արթուր Թորոսյանն էլ դերասան է մասնագիտությամբ, ավարտել է Լիթատրական ինստիտուտը, բայց դեպքերի բերումով նա աշխատում է որպես պրոդյուսեր, նախագծերի հեղինակ ու հաջողված պրոդյուսեր, մի քիչ էգոիստ, սիրում է կյանքը, սիրում է իր վայելքները։ Արթուր Թորոսյանին ամանորի գիշերը ձմեր պապի կերպարով հյուր է գալիս ուսանողական ընկերը Սոկրատը։ Անկեղծության բացակայության պատճառով ուսանողական ընկերները դադարել էին շփվել։ Օրվա հացը վաստակում է ձմեր պապի աշխատում եւ այլն, ինչ որ արվեստի հետ այդքան էլ շփում չունի այս պահին եւ կարծես թե մի փոքր չարացած է։ Եվ նա հանդիպելով իր համակուրսեցուն իր ընկերոջը, որի հետ շատ լավ ընկերներ են եղել եւ երկար տարիներ չեն հանդիպել, պարզվում է, որ այնքան էլ շատ բան չի կորցրել կյանքում, կյանքը հիասքանչ չէ, ընկերությունը կա, սերը կա։ Թատրոնի գեղարվեստական ղեկավարի խոսքով ներկայացումն ուսուցողական է մարդկային հարաբերություններում նոր շերտեր է բացահայտում։ Բացառիկ է իր ձևաչափով, ոչ մի թատրոնում, կարծում եմ, այս ժամանակաշրջանում տես ներկայացում չի բեմադրվում, որ լինի ամանորյա մեծահասակների կատագերգական ներկայացում, երկու ընկերների պատմություն, շատ հետաքրքիր գործ է, Մանդարինի լիկյոր, սպասենք մեր սիրելի հանդիսատեսին։ Էլեն Սարգսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։